Սիրո խնջույք, հոկտեմբերի 21, ահավասիկ ես դրան առաջ եմ և բախում եմ, եթե մեկը ականջ դնի իմ ձայնին և բաց անի դուռը, կմտնեմ նրա մոտ, և կընթրեմ նրա հետ, և նա ինձ հետ, հայտնություն 3:20, բայց և այնպես դուռը բախելը ձեր արժանիքներից կախված չէ, իմ որդին էր, եթե անգամ այդ լինի պատասխանը ինձ տեսնելու ձեր սրտի մեծ ցանկության, անդադար շարունակ լսելու ջանք թափեք. Եթե մեկը ականջ դնի իմ ձայնին, այս էլ ձեր արժանիքներից կախված չէ, իմ ուզածը սոսկ ձեր ականջալուր լինելն է, որսալու համար իմ եղանակը և լսելու իմ թակոցի ձայնը, հապա լսեք, եթե մեկը ականջ դնի իմ ձայնին և բաց անի դուռը, կմտնեմ նրա մոտ և կընթրեմ նրա հետ, և նա ինձ հետ, պատկերացնում եք ինչ խնջույք կարող է լինել. Եթե կարծում եք, որ ձեզ համար մեծ ուրախություն կլիներ ներկա գտնվել Գալիլեայի Կանա քաղաքի հարսանեկան խնջույքին, կամ իմ աշակերտներից մեկը լինել Վերնատան մեջ, նստած ինձ հետ վերջին ընթրիքին, կամ լինել Էմաուսի ճամփորդներից մեկը, կամ մեկը նրանցից, որոնց համար պատրաստեցի Լճափի փոքրիկ խնջույքը, սակայն այս խնջույքները որքան էլ Աստծո կողմից ծրագրված և Աստծո ընկերակցությամբ կատարված լինեն, այնուհանդերձ նրանցից ոչ մեկի ժամանակ չէիք կարող ունենալ այն վայելումը, որ հնարավոր է ապրել լսելով դրան թակոցը և ձայնը և բացելով հրավիրել ինձ իմ խնջույքին, իմ ընկերակցությամբ կատարված հանդիսություն, աստվածային կերակուրի, ճշմարիտ սիրո մի խնջույք։